Բարերար Սամվել Կարապետյանին, որովհետև նա Արցախում այնքան ներդրումներ է կատարել, որ մեր ժողովուրդը անպայման պիտի աջակցի։ Նրան մեղադրում են խոշոր չափով գումարների լվացման մեջ։ Արդյոք դուք հավատում եք։ Ես չեմ հավատում։ Չեմ հավատում։ Չի կարող պատահել։ Այդ մասշտաբի բարերարը, որ նման ոչ մի դեպքում։ Ժողովուրդն է։ Հա։ Լավ։ Նաև հոգևորականների են այս օրերին ձերբակալվում, կալանավորում։ Նպատակը ո՞րն է այս ամենի։ Նպատակը ինձ թվում է, որ կոտրի ժողովրդին, մասնատի ժողովրդին, յուրաքանչյուր նորմալ մարդու չի տեղավորում, որ կարող է հոգևորականության դեմ այդպիսի արշավ սկսի, որևէ երկրում նման բան չի եղել, որևէ տեղ չի եղել։ Արդյոք սա նախընտրական քարոզարշավի մի մաս է կազմում։ Իհարկե։ Ընտրություններին ինչ պատկեր եք տեսնում Հայաստանում։ Առայժմ վաղ է ասել, երևի մի երկու ամսից ավելի հստակ կերևի։